Պարոն Բաղդասարյան, Դավիթ Հաշենում ավելի քան 20 հաստաբուն ծառ է հատվել, մոտավորապես 23 ծառ, ինչպես է սա տեղի ունեցել եւ ինչպես եք դուք գնահատում այս իրավիճակը։ Այս իրավիճակը գնահատում եմ որպես վանդալիզմ, այն կատարվել է մասնավոր տնտեսվարողի կողմից, իրավապահ մարմինները կպարզեն, գրությունով արդեն դիմել են ոստիկանություն այսօր առավոտյան։ Դուք եք դիմել։ Այո։ Իմ հերթական շրջայցի ժամանակ հենց ինքս էլ հայտնաբերել եմ։ Իսկ ինչ մասնավոր ընկերության մասին է խոսքը, որ ընկերությունն է այդ վանդալիզմի հեղինակը։ Չեմ կարող ասել, մինչև իրավապահները գնահատական չտան։ Տեղյակ չեմ։ Իրավապահները կգտնեն, կհայտնաբերեն։ Իսկ ինչպես էր հնարավոր, պարոն Բաղդասարյան, ավելի քան 20 հաստաբուն ծառ հատել եւ այդպես աննկատ մնալ եւ ոստիկանությունից եւ նաեւ Ես կարծում եմ գիշերն են այդ ծառահատումը իրականացրել, այդ պատճառով էլ ոչ մի բնակիչ էլ չի նկատել, իմ կարծիքով։ Որովհետեւ բնակիչներից ոմանք մեզ այդ զրույցում նշել են, որ ծառահատումները նաեւ ցերեկով են իրականացրել։ Ցերեկով չեմ կարծում իրականացրած լինեն, որովհետեւ մշտապես գոնը թաղապետանի աշխատակիցները նկատեին։ Իսկ եթե իրենք նկատել են, ինչու չեն ահազանգել այդ դեպքում։ Պարոն Բաղդասարյան, դուք արդեն դիմել եք ոստիկանություն, ինչ եք կարծում, պետք է քրեական գործ հարուցվի եւ ինչպես թաղապետներ նշել, ավելի խիստ պատիժ լինի։ Ամենախիստ պատիժն ենք ակնկալում, մինչև վերջ հետևողական ենք լինելու, քաղաքապետն էլ այսօր գործակարգավորական խորհրդակցությանը նշեց, որ մինչև վերջ հետևողական ենք լինելու օրենքով սահմանված խստագույն պատիժը սահմանելու համար։ Դուք մինչև ոստիկանություն իրավապահ մարմինները կփորձեն քրեական գործ հարուցել, քննություն իրականացնել, դուք փորձել եք ձեր խողովակներով պարզել, թե ինչու էր տվյալ տնտեսվարող սուբյեկտը նման քայլի դիմում, ինչ խնդիր էր լուծում այդ ծառերը հատելով։ Ճիշտն ասած, ինքը շատ անմիտ բան է արված։ Ես չեմ կարող ասել, որևիցե խնդիր, որևիցե տնտեսվարող կարող էր մեր կենտրոնական փողոցներից մեկի գազոնում գտնվող հաստաբուն բարդները կտրելով իր համար ինչ-որ խնդիր լուծել, չեմ կարծում նման բան։ Բայց այսինքն տարածք էր փորձում ազատել իր օբյեկտի համար։ Այդպիսի բան անհնար է, որովհետև տարածքը, որ դուք ինքներդ տեսնեք, շատ պարզ եւ հասկանալի է, որ այնտեղ տարածք չկա, որտիսի ազատվի շինարարություն անելու եւ այլ եւ այլ։ Կենտրոնական փողոցի գազոնը գուցե տեսանելիությունը վերականգնելու իր օբյեկտի գուցե ծառերը հանգարվի։ Միգուցե տեսանելիության խնդիր, միգուցե տեսանելիության խնդիր լինի։ Իսկ ի՞նչ եք անելու, այսինքն այդ ծառերն այլևս կարծես թե պիտանի չեն եւ նրանք։ Իհարկե պիտանի չեն։ Իմ նպատակն է օրենքի ամենախստությամբ բացի քրեական գործ հարուցելը, բացի դատապարտելը, բացի պատժելը, իմ ակնկալիքն է, որ շատ լավ ծառեր պետք է վերականգնվեն այդտեղ կատարողի կողմից։ Կատարողը պետք է բերի եւ այդտեղ նորից, բայց հաստաբուն ծառեր հասկանում ենք։ Իմ ակնկալիքն այդպեսին է, բացի այն, որ ֆինանսական դուժ եւ դուգանքի ենթարկվի կատարողը, մարզելուց հետո թե ով է։ Բացի դրանից նաեւ պետք է ծառերը վերականգնվեն։ Քանի տարվա ծառեր էին այդ 23 ծառերը, պարոն Բաղդասարյան։ Մոտ 20-25 տարվա ծառեր էին։ Չգիտեմ ինչ են գրել Facebook-ում, ինչ չեն գրել եւ այլն, բայց ես շատ որպես աշխատակից շատ նեղված եմ, շատ վրթովված եմ իմ տնօրինության հասցեին վատ արտահայտություններ, եթե կա իհարկե, որովհետև այս արձագանքը լրագրողների, դա եմ կարծում։ Եթե լուրջ պատճառ լիներ, այստեղ չէին հավաքվի բոլորը, բայց մեր տնօրինությունը արժանի չէ այս վերաբերմունքին։ Իրենք արդեն այսքան երեխաների են կրթում, արձադպրոցը մեզ մոտ նորմալ հիմնարկություն է։ Մի խոսքով, հիմա ես շարունակեմ ձեր հարցին։ Ես աշխատանքի եմ եկել, ծառահատում արդեն արված էր, մաքրում էին։ Մեզ մոտ ամռանը ծխելը արգելված է։ Ծնողները սպասում են 40-45 րոպե երեխաներին։ Բնականաբար սուրճ կամ հանգստանալու գնում են, տեսել եք, աթոռները դրված։ Ձեր կարծիքով ծածկ հարմար է, թե ոչ, ամառ է գալիս ու մենք հիմնականում ամռան ենք, զմռանը մեզ մոտ քիչ է։ Կուզեինք ծածկ, ուրեմն ինչքան խիստ անհրաժեշտություն է, ես իհարկե չգիտեմ ով է կտրել, բայց այդ ծառերի ճյուղերը, որքանի դեպք ա եղել երեխաները տակից հազիվ են փախել, ձեր լրագրողներից մեկը շատ վրթոված եմ, զանգել ա, հեսա կասեմ Արմին ջան, դու էլ կզրուցես, զանգել ինձ, ասում ա, ես իմ երեխաներին բերում եմ ձեզ մոտ, ես չեմ տեսել, որ ճյուղակոտոր լինի,
Այսինքն է ճյուղակոտորությունը սենց առավոտից սկսվում ամինչև ուշիրիկում, նոր կոտրվում ընկնում ա, որ ինքը այդ մի ռոպեն պետք է, լսի ասում եմ, մարդ ես, ես աշխատակից եմ, ես ինչ տեսնում եմ, դա եմ ասում, դեպքեր են եղել ձնից, փոթորիկից, որ ճյուղերը, այսինքն մեզ անհրաժեշտ էր այդ սթվերը, եւ մեր լողավազանը ռեկլամի կարիք չունի, որ մենք ցուցանակը բացեինք. Այսքան բան ասեմ, սանիտարական աշխատ երևի ամեն դեպքում ձեր լողավազանի ղեկավարի գիտակցության ես չգիտեմ ում գիտակցությամբ է կտրվել, բայց որ մեր մոտ ծառերը վնասված էին, միգուցե գարուն ա եկել են բոլոր փողոցները մեր տնօրինությունն է միջամտում, որ մաքրում են հիմա մեր բակը, բարձացեք վերևի առաջի թաղամաս ենք, են վերևի 18 չենք ենք, մեր բակը լավ կտրել են, հիմա ես բնակիչ եմ, ես գովեստով եմ նայում, բայց ես չգիտեմ այդ ծառը 10 սանտիմ ավել են կտրում, թե ամեն դեպքում կտրել են, որտեղ ամեն տարի կտրում են։ Չէ, ազի ջան, չենք տեսել։ Ո՞նց եք տեսել, որ կտրված են։ Դուրս եմ եկել, տեսել եմ կտրված արդեն, վսյո, էլ ուրիշ բան չեմ տեսել։ Իսկ ինչպիսի ծառեր էին, բարդին, բարդիներ են, հա, այնից բարդիներ են, հա, բարձր բարդիներ են։ Ուղերը կոտրվում ընգնում էր, այդ վաղթ ոչ մեկ չեն մտածում։ Եվ բայց կտրեն են կա, կտրեն են կա, ոչ տես ձեզ։ Դու գիտեք ով է կտրել, պաստորեն։ Բան չգիտեմ։ Դու գիտեք ով է կտրեն ձեզ։ Համայնքը պետք է կտրի, ով կարել, ուրիշ մարդ կտրի։ Համայնքը ասում է մասնավոր սեփականատերն է կտրել։ Մասնավոր։ Եվ մասնավոր կարաս ասես փրթելով հետա, ժողովրդի ինչ պիտի շնչեն, այ ցավդ տանեն։ Էսի անխշտություն է, էսի մարդասպանությունը, եսի ոնց է բռնես փոքր երեխու վիզը կտրես։ Ցերեկով են կտրե, տեսել եք։ Ես չեմ տեսել, նոր եմ տեսնում։ Եսի պիտի աչք թողեն, որ ինքը աճի նորից, եթե իրական կտրում են, որ ինչ-որ պետքական բանի համար։ Բայց լրիվ կտրել եսի աչք, եսի արդեն չորացավ գնաց, սյո։ Եսի ուզում են հանեն երևի։ Ես դեռ լավ քոքիս կզրու։ Նորմալ ծառեր էին, դուք։ Հա, բան չէ, սիրում բարձր նորմալ, ես դե ապնում ես չեմ մանում։ Ես անխշտություն է, այսի չի կարելի ձևի։ Բայց գեղեցկությունը ոնց են կտրել։ Խանգարում էր ծառերը, ճյուղերը պոկվում էին։ Չէ, չէ։ Տեղյակ է կովա ծառերը կտրել։ Ինչ իմանանք ազի ջան, ոչինչ չգիտենք, տեսել ենք որ կտրում էին, բայց ովքեր են կտրել չգիտենք, կամ քաղաքապետարանը պիտի լինի, կամ թաղապետարանը։ Ցերեկով էին կտրում թե գիտեք։ Ցերեկով են կտրել։ Երբ, որ օրը։ Երևի 3 օր առաջ։ Ցերեկով կտրեցին, հա։ Կտրել, բայց տեսնենք որ հավաքում են, թե ով է կտրել չգիտենք։